Գծանշումները. Գծանշումները, ինչպես եւ միշտ ասֆալտը նկատում ենք, արդեն սկսել են ոչ միայն սենց լցնել, հա, այդ ինչ որ սենց բաներ անել, լասկուտն է, բայց 3 ամիս առաջ ասֆալտը այո, այո, բայց արդեն նկատում ենք սենց մեծ քանակի մեծ ծավալների ասֆալտ, օքեյ, նկատում ենք, գնահատում ենք գծանշումները, երբ կունենանք մի հատ դրվակ, փոքրիկ դրվակ, տենդերեր հայտարարվում, կարծես թե այս տարի եւ մեր մի ընկերություն, որը արտադրում է ներկեր, ասաց ես գարանտիա եմ տալիս 2 տարվա, ու սենց կուլուարնի մի քիչ զկուլիսն է խոսակցությունը, մեզ 2 տարի պետք է պետք է 6 ամիս ընդամենը, որ շուտ ջնջվի եւ այլն, գիտեք այդ խոսակցությունները, ինչևէ մենք գրեթե չունենք նորմալ մարդավայել գծանշումներ, այլ չեմ ասում կահավորում, լույս արտացոլող նշաններ եւ այլն, երբ հաջորդ տարի, հաջորդ տարվանից մենք միմիայն թերմոպլաստով ենք իրականացնելու գծանշումները։ Լուրջ եք ասում։ Այո, լուրջ եմ ասում, եւ դա էլ նույնպես հնարավոր է, ինչպես այգիները, ինչպես ասֆալտը, ինչպես գոյուղին, ինչպես կառուցող 24 մանկապարտեզները, ինչպես 215 բակերը եւ այդպես շարունակ։ Բայց ոչ միայն կենտրոնում այդ թերմոպլաստով, ոչ միայն, այլ նաև ծայրամասերում, որը կենտրոնում տեսնում ենք, ինձ համար, Երևան քաղաքում ամենահեռավոր թաղամասը ինձ համար կենտրոնն է։